22 թվականի սեպտեմբերի 13 գիշեր 12:05 գրոպեին սկսեցին մեծ ռմբակոծություններ, մեծ։ Ստեղ զորամասն մոտամեզի, ահա որ խփում են գյուղին 3 կողմից։ Քյալբաջարի կողմից, այս կողմից, այն կողմից։ Մենք էլ տանն դե մտածինք, որ խփին սկսին ավելի արագացնել։ Գյուղից դուս եկանք այդ ժամին։ Գիշեր ժամը մինչև 1-ն գյուղից դուս եկանք, դա փոքր երեխայի քարսը սղի։ Այն հաջորդ օրն էլ եկանք, որպես անասնուրին կերակրենք, տեսանք հեսա, սնարյադն խփեր են, պատի մեջինա մտա, սենց փուլվերա էլի լրի, մեքենանա վնասված եղե։ Սոտքում սարերից պիտի ջուրն բերեին, մցնեին գյուղ ջրագից, որպեսզի ժողովուրդ խմելու ջուր ունենային։ Այն արդեն պատրաստ էր, պիտի ջուրն միացնեին, 20 թվականի պատերազմը որ ընկավ, ադրբեջանցիներ նստեցին այդտեղ, ու մենք ջրի մեծ խնդիր ունեցանք, այդ արդեն էլ ջուրն գյուղ չմտավ։ Ժողովրդի մեջ դրանց խոսակցություն կար, ասին մի գուցե դուշմանա էլի, եսի ջուրն թույնավորում մի բան լինի, տես ինչքան խմողա ջրից մի բան լինի, դրա համար ինձ թվում է դի չմիացրեցին։ Եսի մեր ջրհորն է, օգտվել ենք այս ջրհորից, հիմի փարկասու ջուրն կա, ինձ թվում է խնդիր չենք ունենա ջրի հետ կապված։ Արցախյան 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի ջրային անվտանգության ամբողջ համակարգը հայտնվեց նոր իրողությունների պայմաններում։ Ադրբեջանական զինված ուժերի Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժումը ի թիվս այլ նպատակների ուներ նաև գերխնդիր՝ վերահսկողություն սահմանել կարևոր և ռազմավարական նշանակություն ունեցող ջրային պաշարների հանդեպ։ Հայաստանի ջրային անվտանգության ճարտարապետությունը փոխվեց և խոցելի դարձան մասնավորապես Սյունիքի, Գեղարքունիքի և Վայոց ձորի մարզերի սահմանամերձ դարձած բնակավայրերը։ Երկուազար 2021 թվականի մայիս ամսին ազերիների մուտք գործումը Սև լճի տարածք ահագին խնդիրներ առաջացրեց մեր գյուղի համար։ Ռոկման ջուրը բաց էր թողնվում Սև լճի տարածքից և դեպի Միրիկ գնացող ճանապարհի վրա երկու փոքրիկ լճակներ կան, այդ լճակներից էր ջուրը գալիս, այդ ջրային պաշարները հիմա կտրվել է, չկա։ 21 թվականի մայիս 12-ից հետո այլևս մենք ջուր չենք ստանում այդտեղից։ Խմելու ջրի հետ կապված այս պահին խնդիրներ չկան, բայց մեր ակունքը գտնվում է Սև լճի տարածքից ներքև սարերում, որը էլի դիտարկվում է թշնամու կողմից և ամեն պահի աշխատանք կատարելու ժամանակ նրանք կարող են մեզ հարվածել, վնաս պատճառել։ Երկար տարիներ է մենք չենք տեսնում, որ այդ ջրի մեջ մի փոքր քլոր լցնեն, մաքրում իրականացվի, որևէ աշխատանք իրականացվի, ոչ մի աշխատանք չի իրականացվում։ Վերջին 2020 թվականի պատերազմը, ինչպես նաև ադրբեջանական զինված ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժումը Սոտք, Խոզնավար և Սև լճի տարածքներում, արդեն իսկ թողել են իրենց բացասական ազդեցությունը և հետևանքները Հայաստանի ջրային անվտանգության վրա։ Մեր ջրային ռեսուրսների ընդհանուր պատկերի և ջրային աղբյուրների հասանելիության փոփոխությունների հետ փոխվել են նաև մեր տարածաշրջանի գյուղատնտեսական, տնտեսական, սոցիալական գործունեության կառուցվածքներն ու ձևերը։ Activities and structures in the region. Հարակից ենք սահմանամերձ գոտիներին, շատ մոտ ենք, մշակում ենք բանջարաբոստանային կուլտուրաներ, մենակ շատ առնչվում ենք խնդիրների, ջրի պրոբլեմը շատ, որ ոչ ռոկման ջուր ունենք, խմելու ջուրն է, օրում է չալինում, լինում է վթարներ, որ լինում է 3 օրով ջուր չլինում, արդեն մշակածներս լրիվ իզուր անցնում։ Ռոկման համար օգտագործում ենք խմելու ջուրը, որը շատ դժվար է, իհարկե, մի բարակ ջուր է գալիս, այդ բարակ ջրով պիտի ամբողջ բանջարեղենը ջրվի, եթե ջուր չլինի, այս ջերմաստիճանի տակ ոչ պիտի լինի։ Խմելու ջրի կապտաժը
նախկինում եղել է մեր տարածքում, այդ մեր տարածք հիմա էլ է մեր տարածքում, բայց այդտեղ նստած են թուրքեր, ադրբեջանցիներ են նստած, պաստոր են այդ տարածքը, որտեղից այդ կապտաժից կարելի է գործանել, ջուր վերցնել, վերջը քլորացնել, բանանել, հիմա այնպիսի դիրքում է, որ չեն կարողանում այդտեղ գնալ։ Երկու թվականի սեպտեմբերյան պատերազմից հետո մեր ջուրը մնացել է Թշնամու վերահսկողության տակ։ Մինչև այդ մեր առօրյան էր, մենք երբ ուզենային կարող ենք գնալ այդ հանդամասը, մեր ջուրը խոսի վթարում էր, գնում էին կապում, բերում, 22 թվականից մինչև այսօր մենք չեն կարողանում մոտենալ մեր խմելու ջրի 7 աղբյուր կոչող տեղամասին։ 2020 թվականի պատերազմից հետո Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ գտնվող խմելու ջրի ամբարների եւ այլ ջրային աղբյուրների փոփոխությունների, դրանց ուսումնասիրման եւ անվտանգության վերաբերյալ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, ջրային կոմիտեն, մարզպետարանները տեղեկատվություն չունեն։ Ավելին, ԱԱՑ-ից եւս տեղեկացրեցին, որ Հայաստանի ջրային անվտանգության խնդիրների վերաբերյալ տրամադրման ենթակա տեղեկություններ առկա չեն։ Առաջարկեցին դիմել Պաշտպանության նախարարություն եւ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն։ Պետական մարմիններ, որոնք արդեն պատասխանել էին, որ մեզ հետաքրքրող տեղեկատվությունը դուրս է իրենց լիազորություններից։ Մեր հարցումների արդյունքում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունից հնարավոր եղավ պարզել, որ Արցախյան երկրորդ պատերազմից հետո 2021-2023 թվականներին Գեղարքունիքի, Վայոցձորի եւ Սյունիքի մարզերի ջրամատակարարման եւ ջրահեռացման համակարգերի կառուցման համար հատկացվել է շուրջ 2.35 միլիարդ դրամ, իսկ ոռոգման համակարգերի կառուցման եւ նորոգման ծրագրերի համար 2.3 միլիարդ դրամ։ Global water picture we are having nowadays and the path we are following. Ջրային համաշխարհային պատկերը եւ այն ուղին, որով այսօր առաջ ենք շարժվում, ամենայն հավանականությամբ կհանգեցնին նոր տեղային տարածաշրջանային եւ միջազգային հակամարտությունների։ Միջազգային հակամարտությունները ոչ միշտ են սկսվում հասունանում ջրի խնդրի շուրջ։ Պետությունները որպես կանոն պատերազմներ չեն սկսում ջրի համար, սովորաբար այլ քաղաքական, տնտեսական եւ սոցիալական խնդիրներն են պատերազմների պատճառ հանդիսանում։ Իսկ ջրի խնդիրը լարվածություն է մտցնում, այլ ավելի խորացնում ժողովրդի ժողովուրդների երկրների միջև առկա հակամարտությունները։ Նավթային պաշարներով հարուստ, բայց քուր Արաքսի ավազանից զգալիորեն կախված հարավային Կովկասի 3 պետություններից Ադրբեջանն ամենածանր վիճակում է, քանի որ աշխարհագրական առումով ցածրադիր երկիր է եւ բախվում է ջրի սակավության սուր խնդրին։ Ադրբեջանի ջրային ռեսուրսների շուրջ 70-ից 75% ձևավորվում է երկրի տարածքից դուրս, ինչը կախվածություն է առաջացնում հոսանքնի վեր տեղակայված հարևաններից։ Ըստ փորձագետների, Ադրբեջանի մշակվող հողերի մոտ կեսն անապատացման եզրին է, եւ մինչեւ 2030 թվականը երկրի որոշ հատվածներում ռոռոկման ջրի պահանջարկը կաճի շուրջ 16%-ով։ Ըստ Համաշխարհային բանկի եւ Ասիական զարգացման բանկի 2021 թվականի զեկույցի, կլիմայի փոփոխությունը, երաշտների հավանականության մեծացումը եւ տեղումների անկախատեսելիությունը հնարավոր զգալի եւ բացասական հետևանքներ կունենան Ադրբեջանի գյուղատնտեսության, ռոռոկման համակարգերի եւ ջրային ռեսուրսների անդրսահմանային մրցակցության վրա։ 2020 թվականից հետո ստեղծված նոր անվտանգային իրողությունների պայմաններում ջրի սակավության սուր խնդրին առերեսված Ադրբեջանը վերահսկողության տակ վերցրեց Որոտան եւ Արփա գետերի ջրահավաք ավազանների մաս կազմող որոշ տարածքներ, որտեղ կան տվյալ գետերը սնուցող աղբյուրներ։ It was a major punch to our face in terms of water. Սա մեծ հարված էր մեր ջրային անվտանգությանը, քանի որ քարվաճառը ադրբեջանցիներին հանձնելով մենք մեծ հաշվով կորցրեցինք երկու մեծ գետերի՝ Արփայի եւ Որոտանի ակունքները, որոնք ի թիվս այլ փոքր գետերի սնում են Սևանա լիճը։ Also feeding among other smaller rivers Sevan. Անդրսահմանային ջրերի կառավարման այդ հարթակում մենք բավականին պետք է ակտիվացնենք մեր այսպես ասած ջանքերը, որպիսի կարողանանք որոշակի ձևով նվազեցնել բացական ներգործությունները եւ վտանգները, որոնք մեզ այդտեղ սպասվում են։ Why monitoring especially is important for our case?
Ինչու է ջրային մոնիտորինգը կարևոր հատկապես մեր պարագայում։ Դե տեսեք, ադրբեջանցիները հիմա քիմիական կամ կենսաբանական բաղադրիչներով մեր ջրերը թունավորելու շատ տարբերակներ ունեն։ Վստահ ենք, որ նրանք դա չեն անի։ Վստահ չենք։ Այդ առումով տարբեր փորձագետներից կազմված թիմին պետք է միանան նաև հատուկ սարքավորումներով սպառազինված, կրթված, հատուկ վերապատրաստում անցած շարժական խմբեր, մասնագետներ։ Կարող ենք նրանց անվանել օրինակ ջրի շտապօգնություն։ Այդ շարժական խմբերը ամեն օր ամեն շաբաթ կշրջեն Հայաստանով մեկ և իրենց սարքերով կչափագրեն և կստուգեն ջրային ռեսուրսների որակը, քանակը, շարունակաբար։ Constantly. 2022 թվականից ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորմամբ մեկնարկել է 8.9 միլիոն դոլար արժողությամբ Հայաստանի ջրային ռեսուրսների կառավարման բարելավում ծրագիրը։ Հնգամյա ծրագիրն ունի 5 բաղադրիչ, որոնցից մեկը նախատեսում է ջրային ոլորտի ժամանակակից տեխնոլոգիաների և գործիքների ներդրում։ Ժամանամերձ հատվածները առավել եւս կարևոր են, օրինակ վերահսկողության մոնիտորինգային դիտակետերում, որոնք որ արդիականացվում են, դրանցից մի մասում նաեւ նախատեսվում է, որ տեղադրվեն ոչ միայն ջրի քանակի հետ կապված սարքավորումներ, հա, ավտոմատացարով, այլև ջրի որակի հետ կապված սարքավորումներ։ Այս առումով դա լրացուցիչ ոնց որ ապահովագրում է, որպեսզի ջրօգտագործումից առաջ ապահովենք, որ ապահով և անվտանգ ջուր է օգտագործվում։ Հայաստանը համեմատաբար հարուստ է ջրային ռեսուրսներով և համարվում է չափավոր ապահովված երկիր։ Միաժամանակ համաշխարհային ռեսուրսների ինստիտուտի տվյալներով Հայաստանը բարձր ջրային ստրես ունեցող երկիր է և ՄԱԿ-ի 164 երկրների շարքում 34-րդ տեղում է։ Ջրային ստրես տերմինով բնութագրվում են այն երկրները, որտեղ ջրի պահանջարկը որոշ ժամանակահատվածի համար ավելի մեծ է, քան առկա պաշարները կամ ջրի վատ որակը սահմանափակում է դրա օգտագործումը։ Ջրային ստրեսը հանգեցնում է քաղցրհամ ջրի պաշարների քանակի և որակի վատ տարածմանը։ Արարատյան արտեզյան ավազանը Սևանալճից հետո մեծությամբ երկրորդ քաղցրահամ ջրի պաշարն է Հայաստանում, Արմավիրի և Արարատի մարզերի ջրի հիմնական աղբյուրը։ Հայաստանում ստորերկրյա ջրերի ամբողջական հիդրոլոգիական հետազոտություն վերջին անգամ 1984 թվականին է անցկացվել, այնուհետև 2000-ականներին ուսումնասիրվել է միայն Արարատյան արտեզյան ավազանը։ Ըստ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորմամբ իրականացված հետազոտության, Արարատյան արտեզյան ավազանում ձկնաբուծարանների կողմից ստորգետնյա ավազանի գերշահագործման պատճառով արտեզյան ավազանի դրական ճնշման գոտին կրճատվել է մոտ 67%, իսկ ստորերկրյա ջրերի մակարդակը իջել է մինչև 15 մետր։ Արդյունքում 31 համայնք մնացել է առանց խմելու և ոռոգման ջրի։ Արշալույսը Արմավիրի մարզի ջրազուրկ գյուղերից մեկն է։ Խմելու ջուր ես ընդհանրապես չեմ տեսել, ես ես 30 և ավելի տարիներ ձեռքով եմ բերում, գյուղից, գյուղի կենտրոնից, մեծ ամաններով, գլիգներով։ Ես օրինակ ձմեռը վիրահատվեցի, տուն չէի գալիս 4 ամիս, որովհետև ջուր ոչ հորի ջուր ունեինք, ոչ խմելու ջուր ունեինք ընդհանրապես։ Ստիպված ուրիշի տանն եմ բնակվել, հետվիրահատական շրջանից, որ մինչև ջուրը լցվի, հորեն էլ չէր լցվի։ Ըստ Գատո ծրագրի 2016 թվականին Արարատյան դաշտի ստորերկրյա ջրային ռեսուրսներից փաստացի ջրարի ծավալը 46%-ով գերազանցել է կառավարության կողմից հաստատված թույլատրելի ծավալը։ Ըստ ուսումնասիրությունների, վերջին տասնամյակում Արարատյան արտեզյան ավազանի ստորերկրյա ջրերի մակարդակի իջեցմանը զգալիորեն նպաստել են ձկնաբուծական տնտեսություններին տրված մեծ թվով թույլտվությունները։ Շրջակա միջավայրի նախարարության տվյալներով Արարատյան դաշտում տարեկան իրականացվում է շուրջ 1 միլիարդ խորանարդ մետր ջրար, որից շուրջ 77%-ը ձկնաբուծական, 15%-ը գյուղատնտեսական նպատակով։ Ըստ Ինֆոկոմի խոշոր ջրօգտագործողներին, մասնավորապես ձկնաբուծարաններին, մեծածավալ թույլտվությունները տրվել են բնապահպանության նախկին նախարարներ Վարդան Այվազյանի, Արամ Հարությունյանի և Արամայես Գրիգորյանի կողմից։ Ամենաշատ հորատումների թույլտվություններ տրվել են բնապահպանության նախկին նախարար, այժմ հետախուզման մեջ գտնվող Արամ Հարությունյանի պաշտոնավարման տարիներին։ Սա սովորական պատկեր է Արարատի և Արմավիրի մարզերի համայնքներում, որտեղ մարդիկ զրկված են թե ոռոգման, թե խմելու ջրից։ Տասնյակ տարիների չլուծված խնդիրների պատճառները ճարահատյալ փնտրում են մաշված և վթարված խողովակներում։
Դալարիկը մեկն է Արմավիրի գյուղերից, որտեղ ջուրը գնում են, բողոքելով, որ թանկ գին են վճարում խմելու ջրի համար։ Երեկ առել եմ համարյա 300-400 դրամի ջուր։ Նայած որ էլի, եթե օր կա տունը մարդ չերնում, ջուրը քիչ ա օգտագործում խմելա։ Դե ճաշեն կեպում, բան ենք անում։ Էդ ա մերը, օր կա 400 դրամի, 600 դրամի ջուր ենք առել։ Բայց օր էլ կա 50 դրամի, 70 դրամի, մի վերոն 70 դրամ։ Թոշակովս ջուր եմ առնում, հաց եմ առնում, հազի բավարարում է այդ մի ամսվա թոշակը։ Մեր գյուղ արշալույս է վերջի տոշկենա, վերջի կետնա, որ գալիս հասնումա մեզ է ջուրը։ Միչե մեզ հասնեն ընդեղ արդեն Էշմիածն են 36-37 գյուղուն, այս գյուղերը սեն շարբե շարան, ջրելով իրենց հողամասները, որոքման ջուր չլինելու պատճառով, օգտագործում են խմելու ջուրն են, օգտագործում իրենց այգիները, իրենց բանջարանոցները, իրենց ջերմատները, սա օգտագործում են, դա բնական բան է, որ կասի չէ, դա բացառվում է։ Հորից ջուրը նասոսով կաչատում ենք ու ջերմոցենք օգտագործում, հայատնա, ծառնա, ինչ ու ամեն մեկ ինչ ունի, հիմի որ չկա այդ ջուրը, դե մարդը վարուն կդրելա, ոչ ջրի։ Բորոքման ջուրը կար ժամանակին, բայց էլի գարուն աշուն առատ էր, իսկ երբ արդեն բույսը բերք էր, շատ քիչ էր։ Հիմա քանդում են 18 մետրից է դուրս գալ, բայց տեղ կասում են 20-30, մի քանի տարի հետո կա 50 մետրից էլ ջուր դուրս չկա, մեծ խնդիր է։ Ձկնաբուծությունը, որ ասենք, ընդերքի ջրերի հետ կապ չունի, դա կոպիտ սուտ կլինի իմ կողմից դբաբար ասելը, օգտագործում է այո ընդերքին է, եթե պակասում է նաև ձկնաբուծության արդյունքում օգտագործվող ռեսուրսի հաշվին է նվազում։ Արատյան դաշտավայրի ստորիկաջրային ռեսուրսները այսօր խիստ վտանգված են, որովհետև տեղի ունի կոպիտ անխնա շահագործում։ Ամեն մի ջրային ռեսուրս ունի որոշակի ունակություն, որից կարելի է մենք որոշակի քանակությամբ ջրար իրականացնենք, որից ավել իրականացումը բերում է ռեսուրսի սպառման։ Շրջակայության նախարարությունը միշտ նշում էր, որ կան խնդիրներ կապված առաջնային տեղեկատվության հետ, դրանց որակական և քանական ցուցանիշների մասով, բայց արտազյան ավազանի մասով դրանք առկա են, առաջնային տեղեկատվությունը, և այնտեղ ակնհայտ երևում է, որ մենք բավականին լուրջ բացական հաշվեկշիռ ունենք ջրի։ Դրա մասին տեղեկացվելուց հետո նախարարությունը շատ, այսպես ասած, չակերթավոր հետաքրքիր ձևով չէր ուզում դրա մասին խոսել, խույս էին տալիս, որպեսզի փորձեն ինչ-որ ձևով այդ հարցերը մեղմեն, չգիտեմ, այդ հաշվետվությունների թվերի, այսպես ասած, ուղման մասով, բայց բարեբախտաբար չի ստացվել, այդ հաշվետվությունը արդեն կա, բայց դրանից հետո եւս որևէ, այսպես ասած, լուրջ փոփոխություն դրական ուղղությամբ չի երևում, որ ինչ-որ լուրջ գործընթացներ են տարվում։ Արարատի մարզի Հայանիստ և Սայատ Նովա գյուղերում ամերիկյան ֆինանսավորմամբ իրականացված պիլոտային ծրագրով երկու ձկնաբուծական ընկերություններ իրենց ջրային պաշարներն այժմ ուղում են կրկնակի երկրորդային ջրօգտագործման։ Սակայն այս նոր արարական մեթոդը կիրառվում է ընդամենը մի քանի ձկնաբուծարաններում։ Պաճառը նաև ջրային ռեսուրսների կառավարման օրենսդրական փաստաթղթերում առկա բացերն են։ Հատկանշական է, որ ձկնաբուծարանների օգտագործած ջրի մեծ մասը առանց երկրորդային օգտագործման դրենաժային կանալներով թափվում է Արաքս գետ, հոսում Ադրբեջան։ Ջուրը նախկինում թափվում էր դրենաժ, այնուհետև հեռանում էր Սև ջուր կամ Արաքս և այդպես կոպիտ ասած կորում էր ջուրը, կառուցվեց այս պոմպակայանը, որից ներկայումս մոտ վայրկյանում 240 լիտր ջուր ուղվում է դեպի համայնքի տնամերձ և գյուղատնտեսական նշանակության հողերի ոռոգմանը։ Երևի 10 տարի ավել Կախանովի ջրանցքով ավելի շատ ջուր է գնում, որ մենք տալիս ենք Նախճավանին, քան Արաքսի գետով, որ էլի մտնում է Նախճավան։ Այսինքն մենք մեր ջրային ռեսուրսները
ոչ ճիշտ կառավարելու արդյունքում նվիրաբերում ենք մեր ճշտամիներին։ Կախանովի ջրանցքով դեպի Ադրբեջան հոսող ջրերի, ինչպես նաև Հայաստանի իրական ջրային կորուստների վերաբերյալ արժանահավատ տեղեկատվության Հայաստանի պետական մարմինները չեն տիրապետում։ Թե խմելու, թե ոռոգման ջրի կորուստների վերաբերյալ 3 տարբեր աղբյուրներում արկատվյալները թերի են եւ հակասական, ինչը խոսում է ջրային ռեսուրսների կառավարման ոլորտի բացերի մասին։ Ըստ ջրային կոմիտեի խմելու ջրի կորուստը 64.4% է, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի տվյալներով 71%, իսկ շրջակա միջավայրի նախարարության մասնակցությամբ հրապարակված զեկույցում 70-ից 80%. Ոռոգման ջրի կորուստները ըստ ջրային կոմիտեի 46% է, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի տվյալներով 20%, իսկ փորձագիտական աղբյուրներից ստացած տվյալներով 80%. Ըստ ջրային կոմիտեի, ջրային կորուստների հիմնական պատճառները ջրամատակարարման համակարգերի անբավարար տեխնիկական վիճակն է, ենթակառուցվածքների մաշվածությունը եւ ապօրինի սպառումը։ Արարատյան դաշտը երաշտից փրկելու եւ ոռոգման նպատակով կառավարության որոշմամբ ամեն տարի Սևանա լճից բաց է թողնվում 170 միլիոն խորանարդ մետր ջուր։ 2021 թվականին լճից տարեկան առավելագույն ջրարը 170 միլիոն խորանարդ մետրից հասել է 245 միլիոն խորանարդ մետրի, ոռոգման ջրի պահանջարկի ավելացման պատճառով։ 2023 թվականին Սևանա լճից բաց է թողնվել 240 միլիոն խորանարդ մետր ջուր, որը միջև Արարատյան դաշտ հասնելը նախև առաջ օգտագործել է Սևան հրազդան կասկադը լրացուցիչ էլեկտրաէներգիա արտադրելու համար։ Ջուրը վերցնում Սևանից օգտագործում են միանշանակ միայն ոռոգման նպատակով, դա մի քիչ իմ կարծիքով այդպես չի։ Եվ պետությունը պետք է նաև ունենց անի, որ օրինակ այս ամիսներին կասկադը նույնիսկ չաշխատի, ինձ թվում է մենք կարող ենք մնացած էներգետիկ ռեսուրսներով բավարարել մեր կարիքները անի համար։ Իսկ ոռոգման տեսանկյունից, տեսեք, բավականին մեծ ճանապարհ անցնում եւ ոռոգման ջրանցքներով եւ Սևանի հենց հունով եւ հեկերի միջոցով ու ահագին կորուստներ ենք մենք ունենում։ Դրա շատ քիչ տոկոսն է հասնում գյուղացուն։ Կլիմայի փոփոխության սցենարների ներքո մինչև 2070 թվականը Սևանա լճի ջրի ջերմաստիճանը կբարձրանա 2 աստիճան ցելսիուսով, իսկ մինչև 2100 թվականը մոտ 4 աստիճան ցելսիուսով, դա իր հերթին էական խնդիրներ կարող է ստեղծել, կստեղծի լճի էկոհամակարգի համար։ Ըստ կլիմայի փոփոխության կանխատեսումների լճի կենսական պայմանների վրա բացասական ազդեցությունն անխուսափելի է։ Պատատեսական սցենարի դեպքում ընդհանուր գետային ներհոսքը Սևանա լիճ մինչև 2100 թվականը կնվազի շուրջ 34%-ով։ Մինչ Հայաստանի կառավարությունը եւ միջազգային դոնոր կազմակերպությունները փորձում են Սևանա լճի փրկության արդյունավետ լուծում գտնել, Սևանը շարունակում է կանաչել։ Դեռ խորթային տարիներին գտել էին Սևանա լճի փրկության ճանապարհը, նախագծելով Որոտան Արփա Սևան հիդրոթունելը, որի նպատակն էր ապահովել լճի մակարդակի բարձրացումը եւ էկոլոգիական հավասարակշռությունը։ Սակայն առ այսօր պատկան մարմինները չունեն բացատրություն, թե ինչու Որոտան Արփա Սևան հիդրոթունելով ըստ նախագծված ծավալների ջուր չի տեղափոխվում Սևանա լիճ։ Հաշվի առնելով կլիմայի փոփոխության մարտահրավերները եւ ոռոգման ջրի աճող պահանջարկը, իթիվս այլ միջոցառումների փորձագետները կարծում են, որ ջրի կրկնակի երկրորդային օգտագործումը զգալիորեն կնվազեցնի ճնշումը Սևանա լճի վրա եւ կնպաստի լճի էկոհամակարգի վերականգնմանը։ Մենք արդիականացնելով, օրինակ, Սևան հրազդան ջրանցքի վրա մոնիտորինգային վերահսկողման կետը, դրանով կնպաստենք նրան, որ հստակ կվերահսկվի այն ջրաքանակը ավտոմատ եւ արագ, որը Սևանա լճից տեղափոխվում է այդ ջրանցքով Արարատյան դաշտ ոռոգման նպատակով։ Ֆերմերներին ջուրը հասնում է հողային առուներով կամ կիսախողովակներով, չեն կարողանում ապահովել լիարժեք ջրաչափություն եւ այդտեղ սկսում են հակասությունները։ Եթե դիտիշ չոչիկ դնեն, որ ջուրը անխնա չօգտագործի, գրպանին կպնում է, քիչ կօգտագործի։ Եթե մեր ոռոգման համակարգը, ամբողջ ցանցը շատ վատ վիճակում գնում, սենց համեմատենք մաղի հետ,
մենք ինչքան ուզում ենք ջուր կուտակենք, մենք կարող ենք այդ մաղի միջով անցկացնել ջուր տանք ջր օգտագործով։ Մենք ունենք շատ գյուղեր, որտեղ պատրաստ չեն տվյալ ֆերմերները վճարել ոռոգման ջրի համար, նշելով, որ դա բնական ռեսուրս է եւ դա դրա համար նրանք չպետք է վճարեն։ Սակայն, երբ որ մենք պահանջում ենք որակյալ ենթակառուցվածքներ եւ ջրամատակարարում, ապա պետք է պատրաստ լինենք վճարումը կատարել իհարկե ստացված ջրի համար համապատասխան։ Ըստ ջրային օրենսգրքով տրված կարգավորումների 2024 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ է մտնելու օրենք, ըստ որի բոլոր ջրօգտագործողները պարտադիր պետք է անցնեն ջրաչափական սարքերի տեղադրման և շահագործման։ Կառավարման ոլորտի բաց թողումների, արգելքների և սահմանափակումների թվում փորձագետները նշում են նաև փաստացի ջրօգտագործման վերաբերյալ տվյալների բացակայությունը, թույլատրված և իրական ջրառի միջև զգալի տարբերությունները։ Ի թիվս այլ խոչընդոտների նշվում է մեկ այլ խնդիր։ Ներկայումս շրջակա միջավայրի նախարարությունը միաժամանակ իրականացնում է և եզրակացություն տալու, և ջրօգտագործման թույլտվություն տրամադրելու, և դրանց շուրջ ծակած վեճերը լուծելու գործառույթները։ Ջրային ռեսուրսների պահպանությունը ընդհանրապես ունի 3 հիմնական գործառույթ։ Դա ջրային ռեսուրսների պահպանությունն է ամենակարևորը, որը մեջ մտնում է, որ մարդը պետք է հաշվարկի, ասի ինչքան ունենք ջուր, ինչքան կարող ենք մենք օգտագործել։ Երկրորդը ջրային ռեսուրսների կառավարումն է, այդքան օգտագործվելի ջրի որ մասը ու ինչքան կարող ենք տալ, որից ավել չեն կարող, եւ պայմանագրերը պետք է կնքենք համապատասխան այդ կառավարողի, ոչ թե պահպանողի, այլ կառավարողի, որտեղ պահպանողի ֆունկցիան միայն պահպանելն է եւ թույլ չտալն է ավել ջուր վերցնելը, եւ երրորդ ֆունկցիան դա օգտագործողներն են։ Ջրային կորուստների, ջրային ռեսուրսների կառավարման ոլորտում առկա խնդիրների, հակասական թերի տվյալների և ջրային ոլորտին առնչվող այլ հարցերի վերաբերյալ մեր հետաքննող թիմին շուրջ 3 ամիս չհաջողվեց հարցազրույց վերցնել ջրային կոմիտեի նախագահից։ Պարզաբանումներ ստանալուց բացի մեր նպատակն էր նաև հնարավորություն տալ ջրային կոմիտեին արձագանքելու այդ գերատեսչության փակ և ոչ թափանցիկ աշխատավոճի վերաբերյալ քննադատությանը։ Ըստ Հայաստանի գլխավոր դատախազության, վերջին 10 տարիներին ջրային կոմիտեի, ջրարփԲ-ի և Հայաստանի ջրօգտագործող ընկերությունների դեմ նախաձեռնվել է 18 քրեական գործ, որոնցից 10-ը կարճվել է, 1-ն ուղարկվել դատարան, իսկ 7-ը նախաքննության փուլում է։ Կապված ջրային կոմիտեի հետ, որպես ջրային ռեսուրսների կառավարման, մասնավորապես տնտեսվարման լիազորված մարմին, պետք է նշեմ, որ նրանք ևս ոչ թափանցիկ գործունեություն են ծավալում։ Դրա տակ կան հիմնավորումներ, մասնարապես գերկորուստները, ոռոգման համակարգում տեղ գտած են խնդիրները կապված կոռուպցիայի բանի հետ, որոնք որ ժամանակին նշվում էին, դրանք շարունակում են իրենց իներցիոն գործընթացները, երևակայի դա է պատճառը, որ նրանք փորձում են պահպանել այդ ոչ թափանցիկ գործնեության այդ գործելավոճը, և դա հենց պետության կառավարման որակի մասն է խոսում։ Ջրային ոլորտի տարբեր փորձագետներ մատնանշում են նաև ջրային ռեսուրսների կառավարման ոլորտում առկա մեկ այլ խնդիր։ Ըստ մեր աղբյուրների, Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերջին 10-15 տարիներին սուբսիդավորել է ջրառընկերության և ջրօգտագործող ընկերությունների կրած վնասը։ Տարեկան հատկացնելով շուրջ 6-ից 7 միլիարդ դրամ առկա խնդիրների երկարաժամկետ նոր արարական և կայուն լուծումներ գտնելու փոխարեն։ Քանի թե ջրարը, թե ջոերը ունեն մեծ կորուստներ, թե ֆինանսական ձևով, թե ջրի կորուստների ձևով։ Ամեն տարի ջրարը կամ ջոերը ջրամատակարարման պրոցեսում ֆերմերներից կստանան որոշ փող, բայց այդ փողը նույնիսկ 50%-ը չփակի։ Իսկ մնացած գումարը պետությունը իր ջեբից այդ սուբսիդավորման պրոցեսով ջրարի և ջոերից գտա այդ քանակը։ Հիմա այդ վնասները կարան նվազել, եթե մենք մեր գորուսները նվազեցնենք նույն ձևով։ Բայց քանի եթե դուք իբրև Պաշտոնյա լինեք և ամեն տարի վատ կառավարման պատճառով ձեր բոսը, ձեր շեֆը կա ասե, ոչինչ, ես կպագեմ ես ձեր վնասները, ասենք տարեկան մի քանի միլիոն դոլար վնաս եթե ունեք, դուք ովևէ այդ ինսենտիվը կամ մոտիվացիան չեք ունենա, որ բարելավեք այդ գորուսների հարցը։ Առաջնային տեղեկատվությունը դա կառավարման հիմնակարգերից մեկն է, այսինքն եթե չունենք առաջնային տեղեկատվություն, հենվում ենք ինչ-որ ենթադրելի երկրորդական տեղեկատվության վրա, ապա կառավարման մեջ բավականին լուրջ խնդիրներ կարող են առաջանալ, մյուս կողմից
այսպես փոխաբերական իմաստով ասած, դա պխտոր ջրում բավականին լավ իրավիճակ է ստեղծում ձկնորսության համար, եւ դա բերում է տարերային իրավիճակի, երբ որ ոչ մեկ ոչինչ չգիտի կամ կա մեկ խումբ, որը որ ստվերային ձևով տիրապետում է թվերին, բայց չի գտնում տեղին, որ այդ համապատասխան տեղեկատվությունը բաց ձևով տրամադրի մյուս համապատասխան շագրգիր կամ շահառու կողմերին։ Եթե մարդ իր պաշտոնում չի արդարացրել իրան, իրան այդտեղից տեղափոխում են որպես խորհրդական, ինքը որևէ պատասխանատվություն չի կրում հաստատված վնասի համար, ջրային ռեսուրսներին հաստատված վնասին, տնտեսության հաստատված վնասին, բայց սա նույնպես չէ, որ խախտում է։ Բագարան գյուղը գտնվում է Արաքսի և Ախուրյանի հատման տեղում։ Ջուրը սագավա պակասել է Թուրքիայի հետևանքով։ Գետի վերեն իրանք են կառուցել, նոր ամբարտակներ են կառուցել, նոր լճեր են կառուցել, ջուրը կուտակել են, չեն թողում, շատ քիչ է կառուցել։ Դրա համար այդ մեր լիճը չի բավարարում մեզի, 5 օրով, 10 օրով ջրերը կդրում են, մենք էլ նեղվում ենք, չենք հասցնում ողորգենք մեր ցանքերը։ Ախուրյանի ջրամբարը արդեն քանի տարի է չի լցվում, զուտ և ջրամբարի շինության հետ կապված, և կլիմայի փոփոխության հետ կապված։ Մի քանի տարի առաջ նույնիսկ մենք խնդիր ունենք, Ախուրյանը այնքան չէր լցվել, որ օգոստոս ամսին ընդհանրապես ջուր չեն տվել ջրօգտագործողներին, այսինքն պահել են այնքան, մի անգամ ջուր են տվել, որ այգիները վերջնականապես չչորանան։ Հայ-թուրքական սահմանին կառուցված Հայաստանի ամենամեծ ջրամբարը, Ախուրյանը, խորհրդային տարիներին կնքված միջպետական պայմանագրով պետք է օգտագործվի Թուրքիայի հետ միասին 50-50 համամասնությամբ։ Սակայն Թուրքիան իր տարածքում կառուցելով ամբարտակներ Արաքս գետի վերին հոսանքներում խոչընդոտում է 250 միլիոն խորանարդ մետր ջրի հոսքին դեպի Ախուրյանի ջրամբար, ինչը բացասաբար է անդրադառնում Արագածոտնի, Արմավիրի և Շիրակի մարզերի վրա։ Ըստ կանխատեսումների, մինչև 2030 թվականը Թուրքիայի բնակչությունը կհասնի 100 միլիոնի։ Էներգետիկ արդյունավետության և անվտանգության նկատառումներից ելնելով, Թուրքիան շարունակում է կառուցել նոր ջրամբարներ, որոնցից ամենամեծը կունենա 1.3 միլիարդ խորանարդ մետր տարողություն, Արաքսի ջրերի 70%-ը պահելով իր տարածքում։ Ներկա իրավիճակում Հայաստանը դժվարությամբ է լցնում ջրամբարները, քանի որ Արաքսն արդեն իսկ Հայաստանը մտնում մոտ 60% պակաս ջրով համեմատ նախորդ տասնամյակների։ Ծրագիրը նախատեսում է մի քանի դիտակետերի Հայաստան-Թուրքիա սահմանի մի շարք դիտակետերի արդիականացում։ Սերտորեն աշխատում ենք և մոնիտորինգի կենտրոնի հետ, ջրային կոմիտեի հետ, ջրար ընկերության հետ, որպիսի հասկանանք իրական խնդիրները, հասկանանք արդիականացման հիմնական ուղղությունները, թե ինչն է անհրաժեշտ այդ մարմիններին, որպիսի առավել արդյունավետ տվյալներ ստանան այդ ընդհանուր օգտագործվող ջրային ռեսուրսները արդյունավետ կառավարելու համար։ Հայաստանն ունի շուրջ 87 ջրամբար, որոնց մեծ մասը օգտագործվում է ոռոգման նպատակով։ 2022 թվականի համեմատ 2023-ին շրջակա միջավայրի նախարարության կողմից դիտարկված 5 խոշոր ջրամբարները լցվել են կիսով չափ, քանի որ տարին սակավաջուր էր։ Հայաստանի տնտեսության տարբեր ոլորտներում արտադրության տեմպերը բերել է ջրի պահանջարկի մեծացման։ Ըստ կանխատեսումների 2025 թվականին Հայաստանի ջրային ռեսուրսների հաշվեկշիռը կլինի բացասական։ Վերջին 30 տարիներին Հայաստանում ջրամբարաշինությունը մեծ թափով չի զարգացել։ Հայաստանի կառավարությունը առաջիկա 5 տարիներին նախատեսում է մեկնարկել 15 ջրամբարների նախագծման և կառուցման շինարարական աշխատանքները։ Ներկայումս ակտիվ շինարարության փուլում են գտնվում ընդամենը 2 ՎԴ-ի և ԿԱՊՍ-ի ջրամբարները։ Երկար տարիներ բնական պաշարների պահպանությունը ստորադասվել է խոշոր բիզնեսի շահերին։ Նրանց տրված արտոնությունները, այդ թվում բնօգտագործման ցածր դրույքաչափերը, հանգեցրել են ջրային ռեսուրսների անվերահսկելի գերշահագործման, այդ թվում հեկերի կողմից։ Ինչի է ջրամբարաշինությունը ոնց լայն թափով չի գնում, մանավանդ մենք հնարավորություն ունենք, մասնավորապես միշտ պետությունից մի քայլ առաջ անգնենք։ Այն հատվածներում, որտեղ որ ջրառա տա, որտեղ որ հնարավոր է նույնիսկ 50% հավանականություն կա, որ կարելի է հեկ կառուցել, մասնավորը շատ ավելի արագ է գործում, քան պետությունը։ Մինչև պետությունը
1-2-3-4, մասնավոր արդեն 1-2-1-2 ու ստացվում անենց, որ մասնավորի առաջ ընկնել է, նշանակում է ինքը այդ տարածքը արդեն սեպականաշնորհեց, ունեցավ և ջրամբար կառուցելու համար այդտեղ արդեն պետք է գերակա շահ օգտագործել, այսինքն գերակա շահ ճանաչվի այդ տարածքը այդ հատվածում, որպեսզի ջրամբար կառուցել։ Սովետմիության ժամանակ փորձել են կառուցել ջրամբարը, հետո ինչ-ինչ պայմաններով չի կառուցվել, այս պահին կատարում է նախագծման փուլը, որի ավարտից հետո կտան արդեն կառավարության որոշմամբ, կտան արդեն շինարարական փուլին։ Դեպի Սևանալիչ գետային հոսքը բավականին նվազել է ուսումնասիրությունների արդյունքում, մենք բացահայտել ենք, որ կան գետեր, որտեղ գետային հոսքը նվազել է մոտ 60-ից 65%, և դրանք Արգիճի և Ձկնագետի գետավազաններն են։ Հարմար Բողոքականության ազգային ծրագրի շրջանակներում իրականացվել են նաև Տավուշի և Գեղարքունիքի մարզում անավարտ չկառուցված նախագծված ջրամբարների, մոտ 15 թվով ջրամբարների ուսումնասիրություն, որքանով հիմնավորված կլինի այդ ջրամբարների կառուցումը կլիմայի փոփոխության սցենարների ներքո, և արդյունքները ցույց են տալիս, որ այս երկու մարզերում առնվազն 3 ջրամբարներ այդ ցանկից նպատակահարմար չի լինի կառուցումը, քանի որ կլիմայի փոփոխության սցենարների ներքո գետային հոսքը դեպի այդ ջրամբարներ էապես նվազելու է մինչև 80%-ով։ Ջրամբարների սարքելու այդ պրոցեսը բավական թանկ պրոցես է, այսինքն մենք չենք կարա 50 միլիարդ, 100 միլիարդ, 150 միլիարդ այդպես փողեր ներմուծումներ անել և հետո 10 տարի վերջ անդրադառնալ, որ այս ջրամբարները այդ իրենց ամբողջ capacity-ով չեն լեցվում տարբեր պատճառների համար, քանի գլիման փոխվել է, ավելի քիչ դեղումներ ունեցել ենք և այլն, կամ չգիտեմ, մեր գյուղատնտեսությունը փոխվել է, ավելի ջուր ենք օգտագործում ուրիշտեղ, և այնտեղ կստեղծվի մեծ հարց, որ այդ 50 միլիարդ, որ մենք ներմուծեցինք, ուր կնաց։ Մեր հետաքնության ընթացքում ուսումնասիրված բազմաթիվ աղբյուրները հաստատում են, որ ջրային ռեսուրսների կառավարման ոլորտում ճշգրիտ, ամբողջական և արժանահավատ տեղեկությունը կառավարման հենասյունն է։ Առաջնային ու հիմնական խնդիրներից ամենակարևորը, այս մասին են փաստում նաև փորձագետները։ Առաջին հերթին ամենակարևոր ու հիմնական խնդիրը, որին մենք բախվում ենք, տվյալների բացակայությունն է։ Տվյալները, որոնց հիման վրա մենք կարողանանք քաղաքականություն ու ռազմավարություն մշակել։ Եվ եթե անգամ դու քո ծրագրերում ներգրավես լավագույն փորձագետներին և ջրային անվտանգության մասնագետների զբաղկացած խորհուրդ ստեղծես, ֆինանսավորում ունենաս, առաջին հերթին պետք է ճշգրիտ տվյալների հավաքագրման, վերլուծության և մոնիտորինգի վստահելի համակարգ ունենաս։ Ես առաջին հերթին խորհուրդ կտամ ջրային անվտանգության հիմնահարցը ներառել մեր ազգային առաջնահերթությունների օրակարգի առաջին եռյակում կամ հանգյակում, ինչպես ադրբեջանցները դա արեցին 2020-ին, եթե չեմ սխալվում։ Նախքան պատերազմը նրանց նախագահը ջրի խնդիրը առաջնահերթություն համարելով դրան մեծ կարևորություն տվեց, հայտարարեց, որ պետք է զարկ տան ջրամբարաշինությանը, անվարտակների կառուցմանն ու այս նպատակով մեծ ներդրումներ ու ֆինանսավորում հատկացնեն։ Կլիմայի փոփոխության ահագնացող պատկերը, ջրի աճող պահանջարկը, ջրային պաշարների անխնաշահագործումը, ջրօգտագործման խնդրահարույց կարգավորումները, զգալի ջրակորուստները և ջրային անվտանգության մարտահրավերները ստիպում են մեզ կարևորել ջրի արժեքն ու վերանայել մեր վերաբերմունքը ջրի նկատմամբ։ Չնայած մեր հասարակության մեջ լայնորեն տարածված կարծիքին, որ ջուրն անսպար է, փաստերը խոսում են հակառակի մասին։ Ներկայիս ջրային ոլորտի վիճակի համար ամենքս ունենք մեր պատասխանատվության մեծ ու փոքր բաժինը՝ պետական պաշտոնյայից մինչև ջրօգտագործող։ Մենք հիմիկվանից պիտի 20-30-40 տարի առաջ նայենք, հատկապես հաշվի առնելով կլիմայի փոփոխության մարտահրավերները, Հայաստանի ժողովրդագրական ու տնտեսական կանխատեսումները։ Այն պետք է բխի համայն հայության գլոբալ ռազմավարությունից։ Ջրային անվտանգության ռազմավարությունը պիտի հանդիսանա այս համազգային ռազմավարության առանցքային հիմնասյունը։
basics of this common strategy. Ժողովրդի լեզվով ինչպես խոսում ենք ջրի մասին, ասում են ջրի կին է, այսինքն այդ արդեն ձեզ ցույց կտա, թե ժողովրդի մտքի մեջ ջրի արժեքը ինչքան ցածր է, այսինքն կրետե արժեք չունի։ Այսպես չենք կարա մենք կոյադևել։ Այս մեզ համար ասկային անվտանգության հարց է։ Ջուրը կարևոր է ամեն դես, ասենք մեր խմելու համար, մեր սնունդի համար, այնտեղ մեզ կարևոր է մեր առողջության համար եւ կարևոր է նաեւ մեր էկոնոմիկայի, ինդուստրիայի համար։ Եթե մենք այս շատ հարկելի ռեսուրսը արժեք չենք տա, չենք տվել եւ այդ ռեսուրսը այդպես օգտագործում ենք, որ հարաճիգա դարիների գարաստեղծվի շատ մեծ բագաս, պիտի ունենանք հարցեր այս բոլոր ոլորտների մեջ։